Մկրտիչ Սարգսյանը ծնվել է 1924 թվականի մարտի 21-ին Կարնանային գիշերահավասարի օրը Ջավախ Կաշխարում։ Նվազ է եղել, ասել են, եթե ապրի, մեծ մարդ կդառնա, այդպես էլ եղել է։ Իսկ ծնունդն ամրագրել են մայիսի 2-ին, իր ելույթում նշեց գրողի թոռնուհին։ Ոսման Ծարավն ու ստեղծագործելու բնատուր տաղանդը դրսևորվել են հեղինակի թողած մնայուն գրական ժառանգության մեջ։ Պատերազմում ստացել է 2 ծանր վիրավորում, հաղթական մայիսը հոսպիտալում է դիմավորել և տուժել է դրանից աջ կողմ, աջ ձեռք, իսկ 1985 թվականի ծանր հիվանդությունից հետո ուղղակի աջ կողմը հաշմվել է և սկսել սովորել է գրել ձախ ձեռքով և այդպես շարունակել ստեղծագործել։ Մկրտիչ Սարգսյանի գրչին են պատկանում «Կյանքը կրակի տակ», «Ճակատագրով դատապարտվածներ», «Չմակարդվող արյուն», «Քերի Սիմոնը», «Սերժանտ Կարոն», «Շատ եք փոխվել աղջիկներ», «Տիրամոր պատկերի արչև» և շատ այլ ստեղծագործություններ։ Ինչպես ինքն է ասել, «Արցակնիր կիններ չափածոն սիրուհին», հոգտելով մեկից գնում էր մյուսի մոտ։ Արդյունքում ծնվում էին անկրկնելի գործեր։ Սարգսյանը եղել է մեր օրերի բազմաթիվ ստեղծագործողների գրական հայրը։ Մկրտիչ Սարգսյանի մոտ են գրական մկրտություն անցել հեղինակի անունը գրող գրադարանային համակարգի տնօրեն, թարգմանիչ բանաստեղծ Խորեն Գասպարյանը, գրող երգիծաբան Սամվել Խարաթյանը, այլ։ Վառարանից հոգերի տակ լապիլուսով իզեվոլուցիան անցել ավանդ եւս մայրս բարձրաձայն կարդում էր «Կյանքը կրակի տակ» գիրքը։ Հայրս նույնպես պատերազմի մասնակից էր, շատ էր ավանդ։ Եվ որպես կանոն, որ արդեն քնելու ժամն է, պապան ասում էր, դե լավ քնենք, առանցից չկարդաս, որ պետք է աշխատանքից հաջորդորը գա, նորից կարդաս, ու մայրս կարդում էր առանցի վրա, թաքում, բարձրաձայն, ինձ համար, բայց ասում էր, պապայ, ինչ ասես։ Արդյունք էր, երբ պետք է հանդիպեն, եւ գնացին, հանդիպեցին, բան չասացի, բայց ինքը հիշում էր, ասավ ես խոստացել եմ, չէ՞, վերցրեց թուղթը եւ այն իր շատ գեղեցիկ ձեռագրով, ծավ ձեռքով էր արդեն գրում, բայց շատ իրոք գեղեցիկ ձեռագրով գրեց էր արդեն, այն չեմ ուզում ասել, մարդ էր, առաջին հերթը, գրող էր, մարդ էր եւ գալիս մեր դաշնակում են դա ու ինձ համար հոգեվանազատ։ Եվ հաճելի ու հրաշալի էր նրա ստեղծագործությունը, եւ հաճելի ու հրաշալի այդպիսի մարդու ծանր լինել, այդպիսի մարդու է մտերիմ լինել, այդպիսի մարդու է ունեստե վեր դեմը, ինձ բախտ է միջապել, դա։ Գիտեք, մեր տանը իսկապես ծավալվում էր գրական մեծ կյանք, մեր տան հյուրերը շատ մեծ գրողներ էին, Համոսահյան և Պարուս Սևակ, Վիգեն Խեչումյան և Գևորգ Արշակյան, Սիլվա Կապուտիկյան և մյուսները, ինքը բնավորությամբ, ինքը էությամբ, ես հիմա կարող եմ ասել, որ համեստ մարդ էր, որովհետև երբեք պոզա չուներ, այսպես դիրք չուներ, կեցվածք չուներ գրող խաղալու, ինքը անում էր ուղղակի իր գործը, աստվածատուր, աստծու շնորած իր գործը, աստծու պարգևը ուղղակի դնում էր սպիտակ թղթի վրա և շարադրում իր արձակ ու չապացու տողերը։ Ինքը այդքան գրել է պատերազմի մասին, ինքը վերապրում էր և չէր խոսում պատերազմի մասին։ Եղավ մի դեպք, երբ հարցրեցին իրեն, թե ամենահետաքրքիր դեպքը պատերազմից, ամենաողբերգական, ամենասարսափելի, որ սարսուռ է առաջացնում, նորից մի լավ բան հիշեց, դրվակ հիշեց պատերազմից։ Ես իրեն հետո առանձին հարցրեցի, ասի, հայրիկ, իսկ ինչի՞ չես պատմում ամենասարսափելի բան, ասեց, չի կարելի մարդուն այդքան նսեմացնել, իջեցնել մարդու մակարդակը, չի կարելի, բոլոր պարագաներում մարդը պետք է իր կոչումը պահի, այսպիսին էր նա, ինչ ասեմ, շատ հարուստ էություն էր, շատ հարուստ բնավորություն էր և մենք երջանիկ եղանք, որ անցանք մեր կյանքին, ես իմ 40 տարիները նրա հետ, նրա կողքին։ Գրողի մահից հետո հրապարակվել են 3 հատոր անտիպ ստեղծագործություններ, որոնց մեջ գործել են, որ չէին հրապարակվի խորհրդային իշխանությունների ճնշումների ներքո, ինչպես նաև վիպակներ, պատմվածքներ, բանաստեղծություններ, քաղաքական հրապարակախոսական հոդվածներ եւ այլն։ Սարգսյանի նամականին ու մյուս գրքերը եւս լավ ընդունելության են արժանացել։ Այժմ հրատարակության է պատրաստվում թվով 5-րդ գրողի հարցազրույցների եւ քաղաքագիտական հոդվածների ժողովածուն։ Միջոցառման ընթացքում խոսվեց նաև գրողի ստեղծագործություններում ճշմարիտի եւ գեղցիկի հակադրության, որպես գիտական հնարքի մասին վերլուծության ենթարկվեց վախի հոգեբանական կողմը, ցերեկույթն ամփոփվեց գրողի չափածո ստեղծագործությունների ընթերցանությամբ։
Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։